ձեր դիտարկումը գործի վերաբերյալ։ Նայեք, Քննչական կոմիտեն մեղադրում է ընտրողների կամքին հարկադրելու։ Նայեք, բառացիորեն 2 օր առաջ Ավետիքի հետ խոսում էինք եւ հաշվի առնելով այս տենդենցիա անդադ ամեն օր ձերբակալել քաղաքական գործիչներին, հատկապես նրանք, ովքեր ամենասուր քննադատության են ենթարկում այս ռեժիմին եւ նրա պարագլխին, սպասելի էր էլի այս քայլը, այսինքն Ավետիքը ինչ որ առումով սպասում էր եւ բազմաթիվ անգամ խոսացել ենք, ասում էր, որ հաջորդը ես եմ լինելու։ Հետևաբար այստեղ ինչ որ առումով պետք չի սպասել, թե ինչի մեջ են մեղադրել։ Մեղադրանք, ոնց ասում, կկարեն ցանկացած դեպքում։ Կարևորը պատճառն է, իսկ պատճառը ռեժիմին քննադատելն է, ուրիշ պատճառ չկա, այսինքն մի փնտրենք այդտեղ ինչ որ կեղծ բաներ, որ իրանք ամեն անգամ բոլորի վրա կարում են։ Նորից եմ գրում, ցանկացած գործ, ցանկացած մարդու վրա կկարեն, էլի, այն դեռ 30-ական թվականին հայտնի ստալինյան տեռորի ժամանակ ասում էին՝ լինի մարդ, գործը միշտ էլ կկարենք։ Հիմա հեսա մարդուն գտել են, գործն էլ կարում են։ Կհասնեն իրենց նպատակին, պարոն Ես համոզված եմ, կհաջողվի բոլորին լռեցնել իրենց նպատակները։ Նայեք, իրանք էլ ապուշ չեն, հասկանում են, որ բոլորին լռեցնել չեն կարող, բայց իրանք ուզում են ստեղծել մի իրավիճակ, որը կոչվում է վախի մթնոլորտ, այսինքն խորացնել վախի մթնոլորտը, փորձել ինչքան հնարավոր է քիչ մարդ ելույթ ունենա իրանց դեմ խոսել։ Ես էլ ընդհակառակը կարծում եմ, հենց հակառակը, ի հակառակ սրան, պետք է հնարավորինս շատ մարդիկ խոսեն, անկախ իրանց քաղաքական ստատուսից, անկախ նրանց այս մարդիկ քաղաքականությամբ են զբաղվում թե ոչ, հետաքրքրում են քաղաքականությամբ թե ոչ, որովհետև հայտնի են խոսք կա, չէ, ժամանակին, երբ որ մի կաթոլիկ միսիոներ էր ասում, ասում էր, երբ որ Հիտլերյան Գերմանիայում ձերբակալում էին հրեաներին, ես լռում էի, որովհետև ես հրեա չեմ, երբ ձերբակալում էին կոմունիստներին, ես լռում էի, որովհետև կոմունիստ չեմ։ Ու երբ որ եկան ինձ ձերբակալելու, էլ մարդ չէր մնացել, որ իրա բողոքի ձայնը հանի։ Հիմա նույնը, եթե այսօր մարդիկ չբողոքեն, վաղը մյուս օրը բոլորի հետևից են գալ։ Թող չկարծեն այն մարդիկ, ովքեր կարծում են լուռ տեղերում լուռ նստած են, ձայն չեն անում, իրենց չեն հիշում։ Այդ բողոքը Հիշելու են ինչպես բոլորը։ պետք է արտահայտվի, Թեկուզ պարոն ելույթներով, թեկուզ իրանց խոսքով, թեկուզ արտահայտվելով, հասկանում եք, որպեսզի հասկանան, որ այս իրավիճակի հետ մարդիկ հաշտ չեն, չեն պատրաստվում լուռ գլուխները կախ գնան ու սպասեն, միայն զբաղվեն իրենց ընկերների խնդիրներով, որտեվ Ավետիք Չալաբյանի խնդիրի հիմքում Հայաստանի անկախության վերացման գործընթացն է, որ սկսել են սրանք։ Հայաստանը մաս-մաս Ադրբեջանին վաճառելու գործընթացն է եւ դրա դեմ դիմադրելու հարցը, մնացածը արդեն կեղծիք է։ Հիշենք, հայաքվեն ինչից է ստեղծվել։ Հայաքվեն ստեղծվել է Արցախի պաշտպանության դրոշով, դրոշի ներքո, ու հետագայում մենք հասկացանք, որ ոչ միայն Արցախի խնդիր, այսօր Հայաստանի պաշտպանության խնդիրը կա։ Հայաստանը մաս-մաս տալիս են այս մարդիկ։ Մյուսներն էլ իր գործընկերները, այսպես կոչված, մեծ փառատոներ են անում, մեկ Օրդուբադում, մեկ հիմա էլ Գանձակում, հիմա էլ պատրաստում են, Բրյուսելում են տենց համաժողով արել, հիմա էլ պատրաստում են Վաշինգտոնում կոնգրեսում լսումներ անցկացնել Արևմտյան Ադրբեջան վերադարձ ծրագրում։ Հասկանում ես, քանի իրանց դեմ դիմադրություն չկա, մեր ամբողջ ուժը ցավոք սրտի կենտրոնացած է այսօրվա ռեժիմի դեմ, որ նրանց փաստաբաններն են Հայաստանում։ Մենք խնդիր ունենք։ Նախ պետք է սրանց հեռացնենք, որ հետո կարողանանք Ադրբեջանի դեմ պայքարել, որտեղ իրանք մաս-մաս Հայաստանը գրավում են առանց տանկերի։ Բայց Նիկոլ Փաշինյանը ասում է, եթե իրենք չլինեն, պատերազմ կլինի։ Օրինակ, Ընդհակառակը, եկեք փաստերին նայենք, էլի վերջին 8 տարում ինքը 3 մեծ խոշոր պատերազմ է բերել Հայաստանի դեմ։ Էլ հիշենք, վերջին 35 տարում երբ եղել որ 8 տարվա ընթացքում 3 տարբեր պատերազմ էր, եւ երեքն էլ ինքը տանուլացել է։ Ինքն է հենց պատերազմի հրձիգը, ինքն է հենց պատերազմ սկսում։ Ու պատերազմի պատճառը ոչ թե այս կամ այն խոսքն է, ոչ թե այս կամ այն պահվածքը, պատերազմի պատճառը այն է, որ թշնամին տեսնում է, որ իր առաջ թույլ մարդ է, բավականին խղճուկ ու ողորմելի, որը կարող է միայն իր քաղաքացիներին տեռորի ենթարկել եւ իր քաղաքացիներին նստացնի բանտեր ուղարկի։ Իսկ երբ որ Ադրբեջանի ղեկավարը իրան խեղկատակ ծաղրածու է կոչում, ինքը իրանք չեն պատասխանում։ Երբ որ նույն ղեկավարները ասում որ 300 000 ադրբեջանցի են բերելու, իրանք նույնիսկ չեն պատասխանում, իրանք մեզ են պատասխանում։ Մեզ մի պատասխանեք, պատասխանեք ադրբեջանցիներին։ Ունեք այդ համարձակությունը։ Կարաք դա անել, թող անեն։ Դե չէ, դե լուր, Թող չանցնենք։ Դե չէ, լուր նստած սպասում են, թե ով ինչ կասի, երբ կասի, ոնց կասի։ Սա է ցավոք սրտի իրավիճակը։ Նիկոլ Փաշինյանը բայց 300 000 ադրբեջանցիների վերադարձի հետ կապված ասում է Հայաստանի Հանրապետության 500 000 քաղաքացիների ետ վերադարձը Ադրբեջան կանխելով, մենք կանխել ենք այդ 300 000-ի վերադարձը։ Սուտ է խոսում։ Այսպես հայերային տրամաբանությամբ Սուտ է խոսում, որտեվ հիշենք էլ, այս նույն մարդիկ բառացիորեն 2018-ին եկան իշխանության, մի տարի հետո ասում են, երբ որ իրենց մեղադրում են, որ եկել են Արցախ հանձնելու, 2019-ին, 20 թվականի կեսերին անդադ ռեպորտաժներ էին անում, դուրս են գալիս, ինչը Արցախը հանձնել են եւ այլ տենց հումորային։ Հիմա նույն հումորայինի բանն է, իսկ հայելանման եթե ինչ-որ մի բան կա, ապա այս համեմատությունն է հայելանում։ Եվ որ իրանք 2019-ին, 20-ին դուրս են գալիս, ասում են, հա, հանձնենք Արցախը, բայց հանձնին, չէ, վերջ։ Հավատացեք, 300 000 ադրբեջանցիներ կգան Հայաստան, եթե սրանք շարունակեն մնալ իշխանության։ Սա է ճշմարտությունը։ Ու այ համեմատությունը սրա մեջ տեսեք։ Ընտրությունից հետո նրանց գնալը պատկերացնում եք եւ ինչպես։ Նայեք, եթե իրանց մոտ ամեն ինչ հաջողված լիներ, իրանք ընտրություններում հաջողության հասած լինեն, իրանք հիմա չեն սկսես տեռորը։ Նայեք, բառից բուն իմաստով տեռոր է սկսած ընդդիմության նկատմամբ։ Ցանկացածի դեմ, ով որ իրանց դեմ է խոսում։ Ինչի մասին է սա խոսում։ Հաղթել են, չէ՞, կարծես թե չակերտավոր ասած, կեղծել են ընտրությունները, կեղծիքով ամեն ինչով իբր թե հաղթել են։ Վախեն, ինչի հետևից են վախեցած։ Ինչի են մարդկանց հետևից ընկել, ո՞րն է պատճառը։ Ուրեմն իրանք էլ են, չէ, վստահ չեն իրանք իրանց վրա։ Ուրեմն վստահ չեն իրանց այսպես կոչված այդ կեղծ հաղթանակի վրա։ Հետևաբար բոլորի հետևից է գալու են։ Այլ կերպ իրանք չեն պատկերացնում իրանց իշխանություն պահելը ու վստահ էլ չեն, որ թե զարգացումները ոնց կգնան։ Շնորհակալություն։